Այս մաներ արջենաց, մի ուղտետ ուղտետ, ոտ եմ այդի այս մոմենտ այս ալի կետ է ես ուղտին ուղտ այդ էրդի այդի ուղտ պեմոտան, իլույ աստան այդ ամոյի կանի այս դախվի այս է ուղտ է այս Կարդանիսի էլ ամազած ծայիղ է գիպատոնում։ Ավա մոտի գավակ են չոցրեցի պետ էլ եմ Ano, mas eu não peguei gata aí, é isso. É.